Այսօր, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել խոսքը, մի փոքր խրատական է, ավելի շատ, քան թե ավետարանչական բնույթի, ճիշտ ասած, այսպեսի, ասենք, նկատվեց մի բան, որ դրանից մղված եմ ուզում խոսել, ասենք, մարդիկ տեսա, որ հավաքույթների սկսեցին գալ, նոր-նոր գալիս էին, տիրոջ խոսքը լսում էին, Եվ հետո մի պահից սկսած սկսեցին բացակայել, էլ չէին գալիս։ Հետո, որ հետաքրքրվեցի, ոմանց չգալու պատճառը սա էր։ Իրենք իրենց ասենք այդ ուրախությունը, այսպես ասեմ, իրենց այդ գտածը, ոնց որ ասած, խոսեք, իսվել էին իրենց շրջապատում ընտանիքում մարդկանց մոտ, եւ դա պատճառ էր դարել, որպեսզի այդ մարդիկ միջոցներ ձեռնարկեն, սենց ասած, արգելքներ դնեն եւ այնպիսի արգելքները ստեղծեն, որ կարելի ասել այդ մարդը այդ պահին պատրաստ չէր դրանց եւ դրա պատճառով թողել է հավաքույթ գալը։ Իհարկե, կա այստեղ մի բան, որ մարդը պիտի իրոք ոչ խանդավառությամբ մոտենա, ոչ այլ կերպ, այլ իմաստությունով վարվի, որպեսի այն ինչ որ Աստված իր կյանքում սկսել է իրականացնել, իրոք դա պտուղ տա, արդյունք բերի եւ ոչ թե իր խանդավառությամբ կամ ոչ իմաստուն քայլով պատճառ դառնա, որ դա արգելվի կամ խափանվի։ Եվ ես ուզեմ հիշեցնել, ասենք, ժողովող գրքից այն համարը, որ հաճախ ենք խոսել, ասել, որ ամեն ինչի ժամանակ կա։ Եվ խոսում է, չէ, կա ցանելու ժամանակ, կա հնձելու ժամանակ, կա այս բանի, մյուս բանի, այսինքն ինչ է դրանով հեղինակ ուզումն է ասել, որ ամեն գործարք, գործ, որ իրականացվում է, որպեսի իր արդյունքը բերի, պտուղը տա, որպեսի դու դա կոզած արդյունքին հասնես, ստանաս, անես, պիտի այդ ամեն գործ իր ժամանակին իրականացվի։ Պատկերացրեք, մեկը ուզում է արցանի, բայց ցանում է օրինակի համար այն ժամանակ, երբ որ դրա ժամանակը չի։ Միթե ինքը պտուղ կհնձի, միթե ինքը արդյունք կստանա, ոչ իհարկե։ Կամ հնձելու ժամանակը չի, ինքը դրած հնձում է իր արտը, օրինակ եմ ասում։ Արդյունքը կփչանա բնականաբար, այսինքն այդտեղի խոսքը սա է նշանակում, ժամանակը պիտի իմանաս, երբ անես քո գործերը, որի ժամանակի մեջ լինի եւ իր արդյունքը տա, դու քո ուզած արդյունքին հասնես։ Էնպես չի, որ ամեն ինչ կարող ես, ամեն գործ կարող ես ցանկացած պահին սկսես, կամ ամեն բան կարող ես ցանկացած պահին իրականացնես, ասենք, ներկայացնես եւ արդյունք ունենա, չէ։ Պիտի իմաստությունով վարվենք։ Եվ ընդհանրապես իմաստությունը կարևոր բան է, որ մարդը շատ հաճախ այդպես չի վարում, օրինակ խանդավառությունից ելնելով, ոգևորված է, խանդավառված է, ուզում է օրինակի համար այս մի բանը խոսա, ասի, ներկայացնի, կիսվի, բայց պիտի մենք զսպենք մեր այդ սենց ասած զգացողությունների վրա իշխենք, որտեղ հնարավոր է այդ խանդավառությունը պատճառ դառնա, որ իմ սենց ասած դրանից վնաս քաշեմ։ Ես կուզեմ մի ասենք առաք հիշեցնեմ, որ Տեր Հիսուս Քրիստոսը, մեր Տեր Հիսուս Քրիստոսը խոսեց, Եվ ինքը հիշում եք, առակներով, առակները խրտնաբանություններ, այսինքն խրթին բաներ ունեն, որոնք ունեն կարիք ունի, ասենց ասած, վերլուծության, բացատրության, գաղտնիքներ, որոնք պահված են, որ պիտի բացահայտվեն, հայտնի դառնան։ Եվ երկնքի արքայության խորհուրդները, գաղտնիքները Տեր առակներով էր, այո, շատ ժամանակ, ասենք, ներկայացնում։ Եվ կուզեմ հիշեցնել մեկ առակ, Մաթեոս Ավետարան 13-րդ գլուխ 44 խոսքից։ Ասում է, դարձյալ նման է երկնքի արքայությունը մի արտի մեջ թաքցված գանձի, որ նրան մի մարդ գտնելով թաքցրեց, և ուրախությունից գնում ամեն ինչ, որ ունի, ծախում է, և արտը առնում։ Ուրեմն երկնքի արքայությունը նմանեցրեց այս մարդուն, ասում է, որ ինքը այս առակի էության, բան ասենք մտքին, որ այսպիսի մի բան կա երկնքի արքայության հետ կապված, բայց այստեղ առակով է ներկայացնում, առակը պիտի բացատրվի եւ ասի հասկացվի, ինչ է ուզում դրանով Տեր ասել։ Մի մարդ էր, ասում է, ինքը
արտի մեջ թաքցված գանձ գտավ։ Եվ ինչպես վարվեց այս մարդը, ասում է երկինքի արքայությունը նման է այս բանին։ Այսինքն սանով Տերը խրատում է ինչ որ դեպքում ինչպես վարվել, ինչ անել։ Եվ ինչ է ասում։ Ասում է նա գտավ այդ գանձը, բայց այնպես չէ, որ այդ ուրախությունը դրեց ու բոլորի հետ կիսվեց, ներկայացրեց, գիտեք, ես գանձ եմ գտել, ես մեծ հարստության տեր դառա, ես հարստություն եմ գտել, չէ, ասում է ինքը շատ իմաստուն ձևով վարվեց, ասում է ուրախությունով գնում է, նախ թաքցրեց այդ գանձը, թաքցրեց, չբացահայտեց, չասեց, չերչակեց, ոչ մեկի տեղեկը չտեղեկացրեց, այլ կարելի ասել մի գործողություն կատարեց, որի պատճառով ինքը դարավ այդ գանձի տերը, եթե ինքը ժամանակից շուտ բացահայտում աներ, հնարավոր է այդ գանձը իր ձեռից գնար, իր այդ գանձը ուրիշ իրենից առներ, կամ այդ արտը ուրիշ իրենից առներ, եւ ինչ արեց, ասպա թաքցրեց գանձը արտի մեջ, հետո գնաց ինչ որ ուներ ծախեց, եւ արտը առավ, երբ որ արտը առավ, արտի միջի գանձը դարավ իրանը, եթե ինքը ասենք ինչումն էր իր իմաստությունը կայանում, եթե ինքը ժամանակից շուտ օրինակի համար, մինչև այդ գործողություն անելը, արտը առնելը, ինքը խոսեր, ներկայացներ իր ուրախություն, իր գտած գանձի մասին, հնարավոր է ուրիշները արտը առնեն եւ իրենցը դառնար, կամ հնարավոր է օրինակի համար այսպես ասեմ, այդ արտը ոնց որ հիմա ասենք կա համարվեր, ինչ ասեմ, պետության սեփականություն, եւ պետությունը համարել, որ այդ գանձն էլ իրանն է, հետո ինչ դու գտել ես այդ գանձը, վերջ, արտը իմնա, գանձն էլ է իմս, բայց ինքը իմաստությամբ վարվեց, չխոսեց, չներկայացրեց, առավ արտը եւ գանձի տերը դարավ։ Ընդվերում ուշադրություն դարձրեք, ինքը այն կարելի ասել գումարը, որ մուծեց, որ արտը առնի, դա գանձի գումարը չէր, այլ արտի գումարն էր, եւ այդ արտի գնով գանձ ունեցավ, այսպես էր, այո, իմաստուն մարդ էր, եւ տիրոջ խոսքը ասում է, Սխրատ բնականաբար Տերը բոլոր իր առակներով խրատում է եւ բացահայտումներ է կատարում։ Որն է այստեղ բացահայտումը։ Այո, սա հենց առաջի հերթին կարելի ասել, չեմ ասում միակ դեպքը, բայց առաջ հերթին վերաբերվում է այն մարդուն, ով որ երկնքի արքայության խոսքը լսեց, ով որ ցենց ասած ումը բացվեց փրկության այդ հարստությունը, այդ որ մարդու համար իրոք մեծ գանձա, հարստությունա, մարդը գիտակցեց, հասկացավ, ճանաչեց, որ փրկություն կա, կյանք կա, հավիտենական կյանք կա, երկինքի արքայություն կա, Քրիստոսը իր, ասենք, իր համար կյանք ա դրել, մեղքերի թողության հնարավորություն կա, այսինքն մարդ, որին հայտնի դարավ աստծո թագավորության այս սկզնական բաները, եւ նա ուրախացավ, այդ իր համար գանձի նման եղավ, հարստություն մի կարծես թե գտավ։ Ընդվորում, որ ուշադրություն եք դարձնում, ստեղ չի ասում, օրինակ, համար այս մարդը հատուկ մաներ գալիս, որպիսի գանձ գտներ, հանկարծակի գտավ, ինչպես շատերի կյանքում մեր չէ, կարող ենք մենք մաներ չգանք, բայց մեզ հայտնվի մեկ էլ, ինչ որ պատճառով, ինչ որ դեպքով, ինչ որ իրավիճակով մեկ էլ մեզ բացվի, հայտնվի, խոսվի, ներկայացվի, եւ մենք հավատանք, եւ մենք տեսնենք այդ ճշմարտությունը ու իրականությունը, եւ ասենք ասած հասկանանք էս իմ հատ գանձը, որ մեզ համար բացվեց, հայտնվեց, այսպես է, եւ սկսենք այս ուղությամբ արդեն ոնց որ ասած մեր քայլերը ձեռնարկել, իրականացնել, բայց ի՞նչ է կատարվում հաճախ, մարդը իր այդ ուրախությունը, որ գտել է, սկսում է իր շրջապատի մեջ արագ ներկայացնել, կիսվել, եւ տեսնում ես բաներ ա գալիս իր վրա իր շրջապատի կողմից, որ ինքը դրան պատրաստ դեռ չէր, եւ շատ հաճախ նաեւ կորցնում է դա։ Եվ տեսնում ենք, օրինակի համար, ես այդպիսի դեպքեր շատ գիտեմ, մարդը գնում է, օրինակ, անմիջապես ընտանիքում կիսվում է, մեկ էլ տեսնում ես մի հատ հարցակում ընտանիքի կողմից էս մարդու վրա, իրանց թվում է, թե իրանց, օրինակ, զավակն է կամ որևէ մեկն է, վերջ, կորչում է, իրանց ձեռքից գնում է, սխալվել է, մոլորվել է, այս ուր անկել, այս ինչ կկատարվի, իր կյանքը խորտակում է, ու սկսում են հազար ձևի, սենց ասած, խոչնդոտներ, արգելքներ, մտածված, սենց ծրագրավորված իրականացնել, որպեսզի այս մարդուն կտրեն հավատքից, այդպիսի բաներ շատ է եղել, եղել է, որ տեսել ենք, որ սենց ասած ստիպել են, բռնացել են, բռնադատել են, նեղել են, արգելել են,
իրենց հեղինակությունն են օգտագործել, մարդը շատ հարգված, ասենք հարգված մարդիկ ունի, սիրված, իր համար շատ կարևոր, թանկ, եւ այդ մարդիկ են խոսել, արգել դնելով, որ մարդը էլ այդ քայլերի մեջ առաջ չգնա, կանգնի, կարծես թե դա կորուստ է, իրենց վնաս է այդ մարդու համար, այսպես։ Կամ եղելա տեսել եմ անգամ մարդիկ, որոնք դրել են այնպիսի սենց բանի մեջ են, ասենք ծաղրի ու խայտարակ վիճակների մեջ են դրել, որ մարդը ամոթու, որ էլ այդ քայլերի մեջ առաջ չգնա եւ ետ քաշվի։ Եվ հաճախ, ասենք մարդու հիմնական միտքը սա է լինում, որ լավ, ինքս իմ մեջ, բայց մեկ է տեսնում, այդ ինքը իր մեջ հավատալն էլ աստիճանաբար գնալով թույլանում է, մարում է եւ կորցնում է այդ ամեն ինչը։ Եթե հիշում եք երկնքի արքայության մասին, այսպես Մաթեոս 13-րդ գլխում Տեր Հիսուս Քրիստոսը նաև այսպիսի առակ պատմի, չէ՞, սերմնացանի առակը, որ սերմեր ցանվեց, տարբեր սերմ ցանվեց, տարբեր տեղերում ընկավ, եւ այդտեղ 3 տեղում ընկած սերմերը արդյունք չտվեցին վերջնական։ Մի տեղ ընկած է ճանապարհի եզրին ընկածը, որ տրորված հող էր, կարելի ասել, որ ասենց ասած չանցավ հողի մեջ եւ բաց մնաց, ասում է երկնքի թռչունները ինչ արեցին, եկան հավաքեցին։ Բնական է, եթե հողի տակ անցած ներ, այդ հավաքելը նրանց համար հնարավոր չէր լինի, բաց էր ասենց, եւ խոսում է, որ սատանան եկավ տարավ, չէ՞, այսինքն այդ սերմերը սկի չծալեցին էլ, այդ սերմերը սերմ էին ընկան եւ գողացվեցին հենց այդպես, առանց որևէ մի, ասենց ասած, որևէ ընթացք ստանալու, ծլելու, աճելու, ինչ որ ցողուն ու տերև տալու չէ, բայց որոշների համար երկրորդ եւ երրորդ տեղերում, որ խոսվում է, որ այդ սերմերը ընկան, հիշում եք, խոսում է սերմեր, որոնք ընկան տեղ, որտեղ որ ասում է հողը քիչ էր, ապառաժի վրա էր, հողը քիչ էր, ինքն ընկան, այդ սերմերը ընկավ հողի մեջ, այդ սերմերը աճեցին, մեծացան, բայց երբ որ արևը բարձրացավ, տաքությունը շատացավ, նրանք այրվեցին եւ պտուղ չտվեցին։ Եվ ներկայացնում է, եթե հիշում եք, ասում է այդ դեպքում ինչ է կատարվում, ասում է երկնքի արքայից այդ մարդիկ լսեցին, ընդունեցին ուրախությունով, հենց այսպես ասում է, ընդունեցին ուրախությունով, բայց երբ որ հալածանք եղավ, նեղություն եղավ, դժվարություններ ստեղծվեց այդ խոսքի համար, որ նրանք ընդուներ էին, այսինքն իրենց ընդունած խոսքի պատճառով եղավ հալածանք ու նեղությունը, ոչ թե ոչ թե ինչ մի անիրավություն արեցին կամ չարություն արեցին, սկսեցին իրենց հալածել, այլ հենց իրենց հավատքի համար հալածանք սկսին քաշել, ոմանք ասում են ինչ արեցին, թողեցին այդ խոսքը, հավատքը։ Այո, իրականության մեջ այսպես է, ես ձեզ ասեմ, եւ երրորդը լավ ասա, հիշեցնեմ ձեզ, որ խոսես ներկայացրեց այս մասին, որ նորից ընկավ հողի մեջ, բայց այդ դեպ ծլեց եւ բարձրացավ, բայց դրա այդ միասին իր կողքին բաներ, մոլախոտեր, չէ՞, կարելի ասել, բարձրացան եւ խեղտեցին եւ թույլ չտվեցին, որ այդ սերմը ծլածը, այդ հասկը նորմալ աճի եւ նորմալ պտուղ բերի, եւ այդպես, այսպես ասած, խեղտեցին եւ անպտուղ դարձրեցին, եւ ներկայացնում է Տիրոջ խոսքը, եթե հիշում եք, այսպես չէ՞, որ դա էլ ինչ է, այս աշխարհի, ասենց ասած, հաճույքները, խաբեբայական ցանկությունները, այս աշխարհի մեջ եղած լավ բանները, կարծես թե որ իր գերես տարավ ցանկություններ, այդ լավ չակերտավոր նկատի ունեմ, որ մարդու համար այդպես լավ մնացի, եւ մարդը դրանց այդ աստիճանաբար սառեց, որովհետեւ այդ բաները իր մեջ մեծ էին, այդ բաները, ասենց ասած, կարևոր էին, ինքը չթողեց դրանք, բայց դրանք չէր կարող, դրանք միաժամանակ մնային եւ նաեւ Աստծո խոսքի հավատքը աճեր, սառեց հավատքի մեջ եւ կորցրեց պտուղ տալու հնարավորությունը։ Եվ տեսնում ենք հենց այս վիճակները կատարվում են նաեւ շատ ժամանակ, այո, հենց այնպես չի նկարագրված, դա կա, այս իրականությունը կա, եւ երբ որ մարդը Քրիստոսին նոր-նոր եկել է, ուզում է ճանաչի, հասկանում է իր, ասենք, փրկության կարևորությունը, քայլեր է կատարում, բայց դեռ, ասենց ասած, հաստատված չի, զորացված չի, ասենց ասած, իր ընտրությունը, իր կամքը, ասենց, հաստատուն չի, դեռ շատ բաների մեջ փխրուն է, դյուրաբեկ է, շուտ կոտրվող է, նա պիտի դեռևս չշտապի, այսպես ասած, գոնե ինքը իր
անիմաստ քայլով, ոչ իմաստուն քայլով, սենց իրեն փորձությունների մեջ դնի, որոնց դրան դեռ պատրաստ չի։ Բաներ կա, իրավիճակներ կա, մարդը կարա հաղթարի որոշակի հոգևոր կարողության դեպքում։ Որոշակի, սենց ասած, աճելու, զարգացված, հաստատուն լինելու մի բանով, կարողությունով, բայց քանի այդ վիճակը չի եկել, ինքը հնարավոր է այդ փորձությունը չկարողանա հաղթարի։ Եվ երբ որ ասում է այստեղ, այս մարդը թաքցրեց գանձը, գնաց, արտը առավ, հետո եկավ գանձի մասին ներկայացրեց, խոսեց, դա նման է սրան, որ մարդը պիտի այո, դեռևս լուր մնա, դեռևս ինքը պիտի, ցենց ասած, չհայտարարի, չտարածի, իհարկե այս հարցում մարդը կարա խշմտանք ապրի սխալ մեկնաբանություններով սուր գրքի որոշ հատվածներում, օրինակ մարդը կմտածի, գուցե ես սրանով չեմ դավանում Քրիստոսին, չեմ դավանում նրա պատկանելությունը, գուցե էսի դավաճանությունը կամ վախկոտությունը կամ սենց ամաչելա դառնում Քրիստոսին պատկանալը դավանելը, չէ, սա իմաստությունը խորագիտությունը, ուշացում դարձրեք, ոչ մարդ ինքը իրան կարա քննի, եթե ինքը ամոթ ունի իր ընդունածի մասին, ինքը դա կտեսնի, բայց ինքը եթե տեսնում է, չի ամաչում այդ անունից, չի ամաչում իրեն, ասենց ասած, ընդունած հավատքի ճանապարից, այր համար հակառակ, էտի ուրախություն ու հարստություն է, գանձա, նշանակում է նա, ասենց ասած, ամաչելու կամ ուրանալու հարց չի դրված, ժամանակը կգա, իրավիճակը կգա, պահը կգա, երբ որ ինքը իրոք հաստատված է, իր հաստատուն ընտրություն ունի, այնքան է, ասենց ասած, հաստատված, որ ինչ հարցել առաջանա, ինքը պատրաստ է անձ ուրանալու, պատրաստ է նեղություն քաշելու, պատրաստ է անգամ, ինչպես տերն էր ասում, իր ետևից եկողներին, չէ, որ չի ուրանա իր հորը, մորը, չէ, իր անձն էլ, ինձ ցանկությունն էլ, եւ իր ամեն օրվա խաչը չվերցնի, ետևից չգա, նա ինձ արժան չէ։ Էսի արդեն գիտեք ումներ ասում, որ աշակերտ մարդկանց, նա ինձ աշակերտ չի կարող լինել, աշակերտության պայմանն է սա ավելին, այսպես կարելի ասել։ Եվ այստեղ մարդը, նորից եմ ասում, պիտի ժամանակ տա, ժամանակ անցնի, որպեսզի ինքը այդ բաների մեջ, քայլերի մեջ հաստատվի, առաջ գնա, եւ դրանից հետո այո, ինքը կարող է ավելի բացահայտ ձևով ներկայանալ իր միջավայրում, շրջապատում, եւ ինքը պատրաստ է, երբ որ կհակառակվի, խնդիրներ կառաջացնեն, որոգայթներ կդնեն թակարդներ, պատրաստ է Աստծո օգնությունով, Աստծո զորությունով դրանք հաղթահարել, այսպես է։ Մարդիկ եմ տեսել անգամ հարազատներով, բարեկամներով միաբանվել են, մտածել են, ոնց տանենք այս մարդուն, իհարկե ոչ թե իրանց միտքը է սա, իրանք մտածում են վնաս տանք իր բարեկամին, իր հարազատին, չէ, մտածում են փրկենք, կարծես ինչպես ասացի, բայց տանենք ինչ որ մեղքի մեջ գցել տանք, որպեսզի այս մարդը հավատքից հետ քաշվի։ Ու տեսել եմ շատ ժամանակ մարդը, որ մեղան չի մեղքի մեջ անկել, տկարացել է, անգամ այս միտքն է իր ամոթ մեջ գալիս, որ ինձանից հավատացյալ դուրս չի գա, այսպես։ Գուցե մի հատ անենց իրավիճակի մեջ են գցում, որ ոմանք էլ իմանում են ու երեսով են տալիս, սենց ասած, մատով են ցույց տալիս, բա դու հավատացյալ էիր, քրիստոնյա էիր, հոգևոր էիր, Քրիստոսին ընդունած մարդ, խե այդպես վարվեցիր, ամոթախեղ տա լինում, էլ ամաչում է անգամ, ասենք, հավաքույթի գա կամ հավատքի հետ կապված բաների մեջ առաջ գնա, քայլեր կատարի եւ այլը, եւ հնարավոր է նաեւ մարդը թողնի, այո, բազմաթիվ բաներ, որ տեսել ենք իրոք, երբ որ մարդիկ իմանում են ինչ շրջապատ, ասենք, ինչպիսի դժվար վիճակների մեջ են դնում հավատացող մարդուն, քրիստոնյա մարդուն, որպիսի նա թողի հավատքը, հեռանա հավատքից, դրա համար է սա ուղղակի իմաստությունը, է սա, որ ժամանակի մեջ մարդը արագ չլնի բացահայտելու իր ով լինելը։ Ուզեմ օրինակներ բերենք սուր գրքից, մի մտածեք, որ օրինակ Նիկոդեմոսը կամ Հովսեփ Արիամաթացին, ովքեր սուր գիրք կարդացել են, գիտեն իրանց մասին, ովքեր են, իրանք երևելի ասենց անznավորություններ են աշխարի մեջ, պաշտոնի դիրքի տեր, խորթականներ, այսպես, եւ հարուստ,
Եվ նրանք Քրիստոսին հավատացող մարդիկ էին։ Հենց Հովանու 3-րդ գլուխը ներկայացնում է, որ Նիկոդեմոսը գիշերով չէ եկավ Տիրոջ մոտ։ Մենք հասկանում ենք ինչի համար նա գիշերով եկավ։ Նա չէր ուզում բացահայտվել, որ ինքը Քրիստոսին հավատացող մարդ է։ Բայց չեմ ասում, որ դա վախկոտությունից էր։ Դա իմաստություն էր։ Նույն Հովսեփ Արիամաթացին։ Ժամանակ ինքը նորից Տիրոջ հավատացող մարդ էր, բայց երբ որ եկավ ժամանակը, Նիկոդեմոսն էլ Հովսեփ Արիամաթացին էլ բացահայտ ներկայացան որպես Քրիստոսին ընդունող հավատացող մարդիկ։ Նա նրանք հիշում եք, չէ՞, եկան, նրանց բերեցին բաներ, որ Տիրոջ գերեզման դնելու հետ կապված անհրաժեշտ է, չէ՞, զմուր, սալվե եւ այդ պատանելու գործողությունը իրականացվեց նրանք գերեզմանի մեջ, գերեզմանը, ասենք, բանարեցին տվեցին, որպեսզի դա լինի, նրանք մոտեցան, նա, ասենք, Հովսեփ Արիամաթացին մոտեցավ բանին, այդ Պիլատոսին, որպեսի մարմինը խնդրի Տիրոջ, չէ, այսինքն, ու մի մտածեք, էտի ծածուկ ամեն ինչ արվեց, գիտեին արդեն, այդ Տիրոջ թշնամիները, քահանաներ եւ այլն լավ գիտեին, ով գնաց, ինչ խոսեց, ինչ արեց, ով վերցրեց Տիրոջ մարմին, այսինքն, այս մարդիկ ժամանակը եղավ եւ շատ ճիշտ ձեւով, արդյունավետ ձեւով իրենց հոգեւոր քրիստոնյա, Քրիստոսին ընդունած լինելը ներկայացրեցին գործով, կյանքով, այսպես։ Այնպես որ չմտածենք, թե կարողա չենք դավանում, կարողա ուրանում ենք Տիրոջը, ուրացում են ժամանակը, երբ որ քեզ հարց առաջանա քո կյանքի մեջ Քրիստոսի խոսքի համար վարվես, թե մարդկանց ուզածով դու մարդկանցից կուլ գնալով օրինակի համար Քրիստոսի խոսքը ուրանաս, կամ երբ որ պետք է իրոք միտեղ, որ արդեն դավանվի, չդավանվի, ասի չեմ ճանաչում, ինչպես Պետրոս ասես, չէ, ես նրան չեմ ճանաչում, այդ էր ուրացումը։ Բայց եթե մարդը իր ինքը իր սրտով, էությամբ եւ իր կյանքով Քրիստոսին ընդունած մարդ է, վարվում է դրա մեջ, առաջա գնում, ժամանակը կգա, ոնց որ ասես, ճիշտ ժամանակին էլ դավանության եւ Տիրոջը ծառայելու հարցը կարա, ասես ասած, բացվի եւ ներկայացվի։ Այսինքն, ես եմ ուզում ասեմ, որ իրոք սա կարևոր մի բան է, կարևոր մի իմաստություն է, որ պիտի Տիրոջը նոր եկող մարդը սա հաշվի առնի, թող ինքը իր խշմտանքից չտանջվի, ինչպես ասեցի, սխալ մտքերով, եւ ասենք, իրեն փորձության ու դժվարության մեջ չդնի ժամանակից շուտ, որ կարող է իր ուժերից վերփորձություն դառնան։ Կամ տեսնում ենք, թե հեկուս թեկուս հենց հետաքրքիր մի օրինակ կա, դեպք կա, որ նույնպես խրատական է Սուրբ Գրքում, ովքեր կարդացել են հին կտակարանը, հիշում են, Եսթերը, նա հրեա էր ազգությամբ, եւ երբ որ ինքը ընտրվեց լինելու այդ երկրի թագուհին, նրա հորեղբայրը, որ մուրթքեն էր, իրեն մի խրատ տվեց, ասեց, քո ազգությունը, հիշում եք, ասեց, ծածուկ պահի, մի ասա։ Եվ երբ որ եկավ պահ իրավիճակը, որ ասենք, հենց այդ պահին պիտի բացահայտեր Եսթերը ով լինել ազգությամբ, դա շատ կարևոր մի պահ էր, եւ դա շատ, ոնց որ ասած, հենց տեղին ու իրավիճակի համապատասխան էր։ Դա պատճառ դարավ, եթե հիշում եք, որ թագավորը, ասենք, Համանին, չար Համանին, չէ, հենց պաջի ենթարկեց, որովհետև ներկայացրեց, որ այն հրամանը, որ ստորագրվել էր այդ ժողովրդի համար, այդ ժողովրդի մասնիկը Եսթերն ասեց, ես եմ, դա նաև իմ վրա է գալու, այսինքն ինձ էլ է վերաբերվելու։ Եվ հիշում եք, թագավորը, ասենք, այդ չարության դեմը առավ, կանխեց, ամենայն դեպս այդ իմաստությունը, երբ որ ճիշտ այդ դա ճիշտ օգտագործվեց, այդ իմաստության վարվեցին, իրոք պտուղ բերեց։ Գուցե ժամանակից շուտ դա խոսվեր, ուրիշ բան արդեն լիներ, ասենք, այդպես այդ արդյունքը չտար։ Կամ մեկ տեսնում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսը, թեկուզ որ մարդկանց, որ կանչում էր, օրինակ Պետրոսի հետ կապված ներկայացնում է Սուրբ Գիրքը, որ քանի անգամներ, ոնց որ ասած, Պետրոսի հետ հանդիպում ունեցավ, դեպքեր եղավ, իրավիճակներ, որտեղ Պետրոսը տեսավ Տիրոջը, Տիրոջ խոսքերը լսեց, Տիրոջ գործը տեսավ, եւ երբ որ ճիշտ ժամանակը եկավ, երբ որ պահներ, այն ժամանակ Տերը կանչեց նրան, եկ իմ ետևից,
Գուցե շուտ այդ քայլը կատարվեր, օրինակի համար Պետրոսը պատրաստ չլիներ գնալու, որտեղ հիշում եք, ասում է թողեց ամեն ինչ, գործ, աշխատանք, անգամ գրված է ծնող, չէ, բանը ասենք Հովանեսի բանի համար, արդեն իր ընկերների համար ճիշտ, եւ նրանք թողեցին, հետևեցին տիրոջը, բայց ժամանակից շուտ քայլը հնարավոր է պատրաստություն չունենալու պատճառով չարձագանքվեր նրանց կողմից, նրանք չգնային պատրաստ չլնելով գուցե։ Համենայն դեպս այս օրինակները ինչի համար եմ ես բերում, որպեսզի իրոք տեսնենք, որ սա կարևոր մի բան է, եւ նրանք ովքեր մանավանդ նոր են դարել տիրոջը եւ ուզում են այս ճանապարհի մեջ խորանան, հաստատվեն, ամրապնդվեն, ոնց որ ասած այդ գանձի տեր ամբողջական դառնան, դրա համար իմ բանը այսպես եմ ասում, ոչ թե դա իմ խորհուրդն է, ասում եմ երկնքի արքայությունը նմանվեցավ սրան, այսինքն արքայության մի կարևոր իմաստությունն է, որ սրա այս առակով Տերը մեզ խրատում սովորեցնում է, վարվեք այսպես, այո, մնա իմաստուն եղեք, ցենց ասած գախնապահ եղեք, երբ որ ժամանակը գա Աստու հաջողությունով նաև թող բացահայտվի ձեր ընտրությունը, ձեր ընդունածը, եւ դա կլինի անպայման ժամանակի մեջ, եթե դուք իրոք անկեղծ եք ձեր ընտրության մեջ, ձեր սիրո մեջ, ապա Տերը ժամանակը գա, դուք էլ կհասկանաք, որ ահա հիմա է, եւ համարձակ կարող եք դավանել, վկայել, ներկայանալ որպես Քրիստոսին ընդունած մարդ, երկնքի արքայության մարդ։ Տերը օրհնի մեզ, սա ուղղակի խրատի նման, ներող կլնեք, որ այսօր ավետարանչական, ասենք բնույթի խոշ չեղա, բայց սա էլ մեզ պետք է, որտեղ ես տեսնում եմ մարդիկ այս խրատը չունենալու պատճառով, այս իմաստություն չունենալու պատճառով, արագ, ասենց ասած, կորցնում են, ինչ որ պիտի իրենց համար գանձ լիներ, ոմանք կորցնում են, աղոթք անենք։